Միջազգային Հայաստանի պետական հերոստակայաններու հերթական թողարկումն է փարեցիզի։ Պոլիցիայական վարժանի սաները դարձած են ազգային խտրականության զոհ։ Փակվի պատգամավորը կպահանջի փոփոխություններ կատարել Արևելյան Հայաստանի սահմանադրության մեջ։ Փակում բղձած է Փերթաձորին զոհ պատասխանատվություն նվիրված հուշահամալիրը։ Սկսված են Լոռու մարզին շարք մու շարժաներու վերականգնման աշխատանքները։ Ուսանող Վրեժ Սարգսյանին աշխարհային գողպի է լավագույնը ճանաչված միջազգային փառատոնին մեջ։ Արևելյան Հայաստանը պաշտոնապես միացած է ՆԱՍԵ-ին Արտեմիս համաձայնագրին։ Բոլսոյ մեջ գտնվող Բեյուղլի Անադոլ վարժանի մեջ անցկացված միջդպրոցական սպորտային մրցաշարի ընթացքը հայկական կրթական համալիրի ներկայացուցիչներու հասցեին ազգային խտրականության դրսևորումն է պարունակող վիրավորանքներին հնչած։ Մասնավորապես կենտրոնական հայկական վարժանի և թուրքական վարժաններու միջև անցկացված ֆուտբոլային խաղի ընթացքը հանդիսատեսներ հնչեցուցած են քաղաքականներ դուրս վանկարկումները։ Բորսոյի մեջ հրապարակվող Ագոս Սարաթերտին տեղեկություններով ուսուցիչներու և անձնակազմի միջամտությամբ իրավիճակը կարգավորված է, իսկ վարժանի սաները շարունակած են մասնակցել մրցաշարին խաղերուն։ Նշենք 1986-ին հիմնված կենտրոնական հայկական վարժանը երկար տարիներ մեծ ներդրում կունենա բորսին կրթական կյանքին մեջ, անվերածված է հայերու կրթական կենտրոնի։ Ադրբեջանցի պատգամավորը Արևելյան Հայաստանը հայեմադաց է կապիտուլանցված Գերմանիայի հետ և պահանջած փոխությունը սահմանադրության մեջ։ Մենք կխոսենք սահմանադրության փոխության և հարևան երկրներուն տարածքային պահանջներին հրաժարվելու կարևորության մասին, Միլի Մեջլիսի Նիստինադին ասաց է պատգամավոր Թուրալ Քանջալիև։ Ան նաև նշած է, որ Արևելյան Հայաստանի իշխանությունը պետք է հասկանա, որ հոս վախեր չպետք է լան, որպես օրինակ նշած է Ֆրանսան։ Բաքվի փլոկեր Քյարամ Ռազմովարը համացանցի մեջ աչքի կընկնե հայատացությամբ հայերու նկատմամբ ծաղրական տեսանյութերով և անդոժողականության քարոզով տեսանյութը հրապարակած, որտեղ կերև է, որ Բաքվին կողմեն բղձված է 51-րդ գումարտակին զոհված ազատամարտիկներու հուշահամալիրը։ Այսօր մասին գայդն է Արցախի մշակութային ժառանգությամբ շրջադարձու մոնումենտված անկախ ակադեմիական հարթակը, հուշարձան ներկված է կարմիր ներկով, տարբեր քրություններով քանդված են ներքևին հատվածները։ Հարթակը կնշե, որ Եվրոպական խորհրդանի կողմեն 2022-ին ընդունված Արցախի մեջ մշակութային ժառանգության ոչնչացման մասին փանաձևը, որտեղ Եվրոպական խորհրդանը Բաքվին բարտավերեցուցած հրապահովիլ հայկական ժառանգության տարածքների մեջ ցանկացած միջամտության բացառումը, պահպանել ժառանգության իսկության սկզբունքները, իսկ վերականգնման աշխատանքները կատարել բացառապես ազգսկզբունքին համաձայն։ Հուշարձանի բղծումը կխախտե նաև ժառանգության մշակութային կարևորության չափանիշը հաստատված Փուրիայի 1999 թվական կանոնադրությամբ։ Սկսված են Լոռու մարզի Լոռի Փերթի եկեղեցի, Սուրբ Նիկոլայ հրաշագործ եկեղեցին, Հաղպատի վանական համալիրի փլուզված աշտարակեն և բարիսկներու վերականգնման աշխատանքները։ Մասնակիցներն այցելած են և դեղը ծանոթացած կատարված աշխատանքներուն։ Հարցանակրված է, որ հատկապես Հաղպատի մեջ ծածկասալերեն խոնավության ներթափանցման լրջագույն խնդիր կա։ Սանհայինին կամուրջի հիմքերը մեկը վերջին ջրհեղեղային ետք ժառային հատվածի մեջ փոքրինչ վնասված է։ Քննարկված են վնասված հատվածի վերականգնման հնարավորությունները սահանի և հաղպատվանական համալիրները կգտնվին թե պետքերի նաչակողմի անփարձադիր սարահարթին վրա։ Հաղպատը 10-13-րդ հարերը կհամարվեր Արևելյան Հայաստանի խոշորագույն հոգևոր մշակութային և գիտագրթական կենտրոնները մեկը։ Վանքը բազմիցս վերանորոգված և շրջապատված է Բարիսպով և Սանահին և հաղպատվանական համալիրները կհամարվին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտ։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ռեժիսուրա մասնագիտությամբ երկրորդ կուրսին ուսանող Վրեժ Սարգսյանի աշխարհային գոհ պիեսը լավագույնն է ճանաչված միջազգային փառատոնին մեջ։ Անհաղթած է Վրաստանի Իվերիայի միջազգային քրական փառատոնի դարավալավագույն պիես անվանակարգին մեջ։ Այսօր մասին գայտն է Բուհը։ Պիես ներկրելու ցանկություն միշտ եմ ունեցած, բայց միշտ կկաշկանդվեի որևէ փան քրի լսած է Վրեժը հավելելով, որ երկար է աշխատել լավ արդյունք ստանալու համար։ Արևելյան Հայաստանը դարձավ 43-րդ երկիրը, որ պաշտոնապես միացավ ՆԱՍԱ-ի Արտեմիս համաձայնագիրին։ Ծրագրի նպատակ ունեցնում ՆԱՍԻ-ի Մարսը և տիեզերական այլ օբյեկտներ։ ՆԱՍԱ-ի ղեկավար Փիլ Նելսոն Չերեման ողջունած Արտեմիսի համաձայնագիրի միանալու Արևելյան Հայաստանի որոշումը, ընդգծելով գիտության, տիեզերական հետազոտության, աստղագիտության ոլորտներում մեջ Հայաստանի պատմականորեն արձանագրած մեծ նվաճումները։ Արտեմիս համաձայնագիրը ստեղծված է 2020-ի Միացյալ Նահանգներով և 7 երկրներով կողմեն սահմանելու սկզբունքներու քորձնական փաթեթը, որոնք կառաջնորդեն դիեզեկին ուսումնասիրությունն ու օգտագործումը։ Բացի մեր երկրի միջորդ 42 երկիրը ստորագրած այս համաձայնագիրը, թիվը 20-ը Եվրոպայի մեջ 8, Հայաստանի մեջ 6-ը, Հարավային Ամերիկայի մեջ 3, Հյուսիսային Աֆրիկայի մեջ 3, Աֆրիկայի մեջ 2, Օվկիանոսի մեջ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։